Արագորեն տարածվող անտառային հրդեհներն իրապես մոխրի են վերածել Հավայան կղզիախմբի մեծությամբ երկրորդ կղզին։ Հարյուրավոր տներ հողին են հավասարվել, քաղաքի պատմական հատվածը ավերված է, լահայն են, որը նախկինում ամբողջ Հավայան կղզիների մայրաքաղաքն էր, անհետացել է, այրևել են նույնիսկ նավահանգստում կայանված նավակները։ Հրդեհների արագ տարածման պատճառը ուժեղ քամիներն ու չոր ծածկույթներ։ Հրկիզվել է Մաուի կղզի պատմական լահայնա քաղաքի մեծ մասը։ Կղզու արտակարգ իրավիճակների ծառայության ղեկավարը հրաժարական ներկայացրեց հենց աղետի ժամանակ, քննադատության պատճառով, թե ծառայությունը ժամանակին չի նախազգուշացրել վերահաս վտանգի մասին, ինչպես սովորաբար արվում է օրինակ ցունամիների ժամանակ։ Նա հակադարձել էր, թե ցունամիին վերաբերող նախազգուշացումները մարդկանց ուղղորդում են փակ տարածքներ, իսկ այս պարագայում դա նշանակում էր ուղիղ կրակի մեջ։ Պաշտոնապես նրա հրաժարականի պատճառը առողջական խնդիրներն էին։ Հրդեհի հետևանքով զոհվել է առնվազն 110 մարդ, սպասվում է, որ այդ թիվը կաճի, հստակ չէ անհետ կորածների թիվը, որոնող փրկարարական խմբերին միացել են ԱՄՆ բանակի և ազգային գվարդիայի զինվորները։ Right now the search efforts are 78% complete. Այս պահին որոնողական աշխատանքները 78%-ով ավարտված են Լահայնա քաղաքում, աշխատանքները շարունակվում են, արդեն ավելի քան 8 միլիոն դոլար ենք հատկացրել տուժած ընտանիքներին, ավելի քան 1200 հոգի տեղափոխվել են հյուրանոցներ, մոթելներ եւ վարձակալած տներ. And our shelter population is down to just over 40 with over 1200 people that are people that have been moved into hotels, motels and other types of short-term rentals. Նախագահ Բայդենը եւ առաջին տիկինը Լահայնայի ճանապարհին են։ Բայդենը հույս է հայտնել, որ տուժած շրջանների բնակիչները հնարավորինս շուտ կստանան կառավարության օգնությունը։ I'm very hopeful that Հուսով եմ, որ նրա գալը կօգնի արագացնել շատ ապրանքների տեղ հասնելը։ Մաուի այս անտառային հրդեհները դասվել են նախորդ 100-ամյակում տեղի ունեցած ամենից մահաբեր հրդեհների շարքում։ Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։